Բայց մինչև Մակեդոնիայի հետ հանդիպման նարադառնալը Մինասյանը խոսեց Սլովակիայի հետ դիմակայության մասին։ Ամեն մեր խփած գոլից հետո առաջին, երկրորդ եւ երրորդ միած վտանգավոր պատմիանքումից լինում էր մտածի օգնում հարկած տեսանկան ոչ թողեցի։ Եթե նայեք զուտ առաջարկի 4 թփավորից էլ ոնց դա մենք ոնց հանդանում խաղերը մեր ենթարկումը միանշանակ չի կարելի ասել ու մի թիմ շնորհավորել։ Մակեդոնացիների ուժը Մինասյանը չի թերագնահատում եւ վստահ է, որ Ջոն Տոշակի թիմի հետ բավական բարդ մրցավեճ է սպասվում։ Ինչ խաղով ցույց է տալիս Մակեդոնիային, ասենք ինտերիերի զարգանալի է իր զարգացած տեղը, որովհետեւ ես ինչքան հանդիպում նայել եմ իրանց, ու բացառությամբ առաջի խաղի Սլովակիան եւ Բարդվեցի իրանք, մնացած խաղերում իրանք խաղով չեն բարդվում մրցակցին։ Միշտ նույնիսկ խաղային առավելությունն ունեն, ասա ես նայել եմ իրենց այդ երկու հանդիպումները, իրենք խաղային առավելություն ունեն։ Հենց որ շատ լուրջ թիմ է ու թողես իրա հավաքած միավորներ ու տեղը, ասենք, մարդության մեջ չի գցի ոչ մեկ։ Մինասյանը գոհ է նաև երիտասարդական հավաքականի արդյունքներից, նշելով, որ մինչև 21 տարեկանների ընտրանու կազմում կան 4-5 ֆուտբոլիստներ, ովքեր կարող են հայտնվել ազգային հավաքականում։ Մարզիչը կարևորել է նաև այն փաստը, որ հոկտեմբերին երիտասարդականը պաշտոնական խաղ չի անցկացնի և նա հնարավորություն կունենա անհրաժեշտության դեպքում հրավիրել վերջիններիս։ Հայաստանի ազգային հավաքականը խմբում ամենաարդյունավետ խաղն է ցուցադրում և արդեն 17 անգամ գրավել է մրցակիցների դարպասները։ Իհարկե, այդպիսի խաղը հարցակման գծում չի կարող չուրախացնել։ Ֆուտբոլը ինչքան էլ խաղան, դա գոլով ավելի քան երեցի, դու կարող ես առավելություն ունենաս, գոլը չխաղաց ես։ Օրինակ նայել եք դուք Ռուսաստանի հետ այնտեղ խաղը, ուղղակի վախը չկրեց Ռուսաստանի հետ նա գոլ չխաղել, բայց մեր համար կարող եմ ասել, որ մենք եթե ստատիստիկայի զուտ նայենք, հիմա ունենք 4 գոլ խփող ֆուտբոլիստ։ Ընդհանրապես թիմը շատ բարդանում է, երբ որ լավ երկու գոլա հարանում, բայց մենք ունենք 4 ֆուտբոլիստ, որոնք ամեն օր